Այո, սկսեցինք։ Խելոք, բարև ձեզ։ Այսօր մեր 53-րդ հաղորդումն է, եւ ես կփորձեմ ձեզ համար պատրաստել տոնական փոքրիկ խմորեղեն, տորտիկի նման, եւ շատ հարմար խմորեղեն է։ Երբեմն լինում է, չէ՞, որ այսպես հյուրեր եք հրավիրում ու ուզում եք այդ հյուրերի առջև շատ որակյալ սնունդ մատուցել, չէ՞, եւ բացի ձեր համեղ սալատներից, ճաշատեսակներից, անպայման պատրաստեք այս բուճուր տորտիկը, ճեյով էր, էլի։ Տորտիկը, չէ, ես չեմ սիրում այդ տայերը։ Առաջի բանը, որը պիտի անենք, դա մեկ օր առաջ պատրաստում ենք կրեմի մի մասը։ Ինչ ենք անում, ուրեմն վերցնում ենք սերուցքը 33% եւ բարձր, 33-35, գնաց ղռոցը, հա, հեռու գնա, 33% եւ բարձր սերուցքը լցնում ենք, տակացնում ենք, բայց չենք երացնում, որովհետև սերուցքը երացնել չի կարելի, չի սիրում։ Եվ երբ որ տականա, մոտավորապես 40 ջերմաստիճան պիտի լինի, հա, տակությունը։ Ահա, արդեն տակա։ Եվ կարելի է այսպես ճիկուտով ստուգել, երբ որ զգում եք արդեն այսպես ճիկուտը մի քիչ տականում է ու հիմա արդեն տհաճ է լինելու տակությունը, այդ ժամանակ արդեն հանում եք։ Հիմա տեսեք, տակացավ 40 աստիճանա, ես շոկոլադը սպիտակ լցնում եմ մեջը, անջատել եմ, այսպես դնեմ այստեղ, որ պարզ լինի, որ անջատել եմ, եւ հալեցնում եք շոկոլադը սերուցքի մեջ։ Այս շոկոլադա սերուցքային մասը, որը կոչվում է գանաշ, գանաշը 1 օր պիտի պարտադիր հանգստանա։ Մենք դնելու ենք սառնարանի մեջ, ինչի համար, որովհետև ջերմաստիճանը սերուցքի, հա, որը էստեղ է, պիտի շատ սառը լինի։ Այսինքն մենք մի օր դնում ենք հանգստանում այս գանաշ կոչեցյալը, բացի դրանից նաև սառում է։ Մի փոքր տակացնեմ, որովհետև շատ ցուրտ է մեզ մոտ, արագ սառեց։ Հանկարծ չերացնեք։ Մի քիչ ջրի կա ստացվում, չենք վախենալու այս ջրիկությունից, հետո կտեսնեք ինչ կրեմ է դառնալու։ Նոր կրեմ մեզ անծանոթ բոլորիս։ Տեսեք, ուրեմն սա լցնում եք ինչ որ մի ամանի մեջ, որը կարելի է դնել սառնարան, այնց ամանկա այդպես է, որ չի կարելի դնել սառնարան։ Եվ ծածկում եք, բայց ոչ թե այսպես եք ծածկում, հա, պիտի անպայման դիպչի կրեմին, ծածկում ենք այնպես, որպեսզի մեջը օդ չլինի, եւ թողնում ենք, կհանդիպենք մյուս օրը վաղը, Ռուստամ գնա, վաղը նորից կգաս, հա, որ շարունակենք։ Գնաց, ես ունեմ պատրաստի արդեն, 1 օրեկան ունեմ։ Դրեսինգ սառնարան, խմորը մեզ բոլորիս ծանոթ խմոր է, հիմա օրենքով պիտի ջեռոցը միացնեի, դուք միացրեք, պիտի միացնեմ, բայց ահա որ շոկա դեռ չեմ ուզում դա միացնեմ, վերջի պահին կմիացնեմ արդեն, հա, գոլոշու վրա մեջը ջուրա, ցույց չես տալիս, որ մեջը ջուրա, կարող է կաթեմ լցրել, եթե գոլոշու վրա ենք անում, ջուրը չի պիտի դիպչի ամանին, հա, պիտի հեռու լինի։ Այսպես դրեցինք վրան, այստեղ ուրեմն ես լցնում եմ շաքարավազը, դե հիմա ասեք, սա որ բաղա դրա տոմսնա, կարակը, արդեն իմացաք, չէ, որ նա, աշխատեք կարակը շատ սառը չլինի, որ հավասարաչափ հասցնի մեղրի հետ եւ շաքարավազի հետ հալվել։ Սա մեղրով տորթի շերտերի խմորն է, հիշեցիք։ Բայց մենք այնքան սիրուն բան ենք պատրաստելու, մենք մեղրով տորտ չենք պատրաստելու, մենք ընդամենը վերցնում ենք մեղրով տորտի բաղադրությունը, սպասում ենք հալվի։ Տեսեք, ուրեմն մեղրը եւ կարակը արդեն հալվել է, բայց շաքարավազը դեռ ոչ, երբ որ մենք այսպես հատակի վրայով անցկացնում ենք, հա, տեսնում ենք, խրթխրթոցնել ենք լսում, կամ նույնիսկ աչքով տեսնում ենք, որ շաքարը դեռ չի հալվել։ Շաքարը հալվելուց հետո անջատենք։ Ուրեմն եթե հանկարծ որոշեք այս խմորով ուղակի մեղրով տորտ պատրաստել, դուք կանեք կրկնակի, ես սա կիսել եմ։ Ուրեմն նաև հիմա կստուգենք մեղրը լավ մեղր էր թե չէ, բայց ես վստահ եմ, որ ես միշտ լավ մեղր եմ ձեռք բերում։ Կես գդալ սոդա լցրեցինք մեջը, ոչ թե ստեղ։ Երբ որ խառնենք եւ սկսի փրփրել, նշանակում է մեր մեղրը հրաշալի մեղր է, գնաց պրոցեսը փրփրման, գնալով ավելի է փրփրելու։ Եվ քանի ստեղ սպասում եմ փրփրի եւ ժամանակ ունեմ խոսելու, գրանցվեք, ստեղ մեկ զանգակը, երբ որ վստահ եք, որ տակը շաքար չկա, փրփուրը լավ բարձրացել է, դե հիմա
կհարցնեն, ոնց վստահ լինենք, հա։ Մոտավորապես, եթե աչքով նայում եք, 3 անգամ ավելանում է ձեր այն կարակը, մեղրը։ Վերջ, ես անջատում եմ։ Հիմա պետք է մի քիչ հովանա, որ ձուն, եթե մենք մեջը գցենք, կդառնա ձվաձեղով մեղրով տորտ։ Դե համար որպեսի ձվաձեղ չդառնա մեր ձուն, մի քիչ թողնում ենք, հա, այնքան որ արդեն կարողանանք ձեռքով կպնել, հիմա շատ տաքա հնարավոր չի։ Այդ ժամանակ նոր արդեն ձուն խփում ենք, հիմա արդեն կարող ենք ընդմիջել ռուստամ, մինչև սառի, հա։ Այ երբ որ կարողանում ենք արդեն ձեռքով սենց հանգիստ բռնել, հա, այդ ժամանակ, բայց դեռ գոլը։ Ուրեմն գոլ վիճակում, հա, լցրեցինք, արդեն կարելի է ձեռքով դիպչել, չի վառում գոլը։ Այստեղ ավելացնում ենք 1 ձու։ Որակ տեսնում եք, չէ՞, որ արագ խառնում են։ Դե համար չեմ ասում, արագ խառնում ենք, տեսնում եք ինչ փուչիկներով լի խմորը։ Եվ արդեն կամաց-կամաց ալուրը ավելացրեցի։ Այստեղ այս պահին, երբ որ կես ալուրը արել ենք, կավելացնեմ վանիլ։ Ահա։ Տեսեք, ես արդեն հեռացնում եմ այս բահիկը, զինվում եմ ձեռնոցներով, խմորը միշտ հունցելուց աշխատեք ձեռնոցներով, չնայած խմորը սիրում ա ձեռք, բայց մեկ ա ձեռնոցներով։ Ես ալուրը նախապես մաղել էի, նա տեսեք ինչ լավ խմոր ա ստացվում, ուրեմն շատ փափուկ ա, բայց չի դիպչում մատերին, բայց շատ փափուկ ա, շատ, օրինակ ես երբեք չեմ հանգստանում, հա, ես 24 ժամ աշխատում եմ, բայց ես խմորը պետք է հանգստանա, տեսնում եք, չէ ինչ, տեղափոխեցինք տոպրակի մեջ սննդի համար նախատեսված, և 20 րոպե թողնում ենք, որ հանգստանա։ Դնում ենք մի կողմ սառնարանի մեջ, չէ, և այս ընթացքում ես կշարունակեմ պատրաստել կրեմը։ Լավ կլինի սա էլ սառը լինի, սառացնեք սառնարանի մեջ կամ սառցախցիկի մեջ, սերուցքը սիրում ա շատ սառը, սերուցքը եթե լինի գոլ կամ տանջեր մաստիճանի մանավանդես շոգերին, կշերտավորվի, վստահ ենք մեջը չորա, վստահ ենք որ ձիքա, բերում եմ այն հաղորդման ամենասկզբից, որ պատրաստեցինք սերուցքը շոկոլադի հետ, այդ այն բերում, սառած ջրիկ, չենք վախենում ջրիկությունից, և առհասարակ ոչ մի տեսակ ջրիկությունից չենք վախենում։ Այս ջրիկը լցնում ենք, պատկերացնում եք, սա պիտի դառնա պինդ կրեմ, այստեղ վանիլը, կամաց-կամաց, բարձրացնում եմ, ես որ 10 րոպե հետո ասեցի, կամաց-կամաց, ինչ կա, չկա, ինչ եք ուզում, հա, բարձրացրեցի, տեսեք մասկարպոն է, մասկարպոն է, կարող եք սովորական սուպերմարկետներից գնել, ջուրը հեռացնում եմ, մի պուճուր, հա, մի պուճուր խառնեցի, հիմա մասկարպոն են ավելացնում, մասկարպոն է սովորաբար չի սիրում շատ հարվել, դրա համար զգուշտ կլինենք, անընդհատ չենք հեռանում, անընդհատ նայում ենք, մասկարպոն են էս այն պանիրն ա, քաղցրահամ, որը, ովքեր չգիտեն ասեմ, օգտագործում են տիրամիսուի մեջ։ Կամաց-կամաց արագացնելու են, սերուսկի հաշվին պիտի բարձրանա։ Ես են մարդկանցից եմ, որ տեխնիկային չեմ վստահում, ամեն դեպքում միատ պատերից հավաքում ենք, տակը, լավ, նորից, խառնում ենք, նայի պնդանում ա ռուստ, հիմա տեսնենք ոնց ա պատրաստա ինչ ա, բայց ես մի քիչ կհարեմ, մի քիչ շատ քիչ, հա, նայ, տեսնում եք ծորում ա, բայց հանկարծ եթե չափից դուր շատ հարեցինք, մենք էստեղ կստանանք կարակ, կառանձնանա հեղուկը և յուղը, իրարից կառանձնանա ու չի ստացվի կրեմը։ Այստեղ ես դեռ տեսնում եմ, որ ջրի կա, տեսնում եմ, որ պատի վրայից դեռ սահում ա ներքև, երբ որ զգամ արդեն էլ չի սահում, արդեն պատից բռնվում ա, այդ դեպքում արդեն հասկանում եմ կրեմը սպինդ ա։ Լավնա, այ էսա,
Այս ոչ պիտի սահի, ոչ պիտի ծորա։ Հիմա ես կրեմը կտեղափոխեմ սառնարան արդեն, ինչև խմորը պատրաստ լինի։ Եվ ուշադիր եղեք, գնեք լավ մասկարպոնե, հա, որովհետև համը կախված է նաև ինչ մասկարպոնե կգնեք։ Հիմա ուրեմն վերցնում ենք, այստեղ մալինա է, սովորական մալինա, որը որ ես բլենդ եմ արել եւ մաղով անցկացրել եմ։ Հա, մի քիչ էլ շաքար եմ արել։ Ոնց ենք որոշում, հա, ինչքան շաքար։ Մալինան ենթադրենք բլենդ արեցիք, մաղեցիք, քանակը տեսնում եք, այդ քանակի համար իր կեսի կեսը, 1/3-ը քշվելու բան այս հատապտուղները ընդհանրապես բոլոր։ Քանի որ իմ թեյի գդալը փոքր է, ես այսպես մեծ մի քիչ կվերցնեմ, որ ստացվի 1 թեյի գդալ սառը վիճակում, հա։ Եթե տաք լինի մեր խյուսը, չի ձուլվի օսլան։ Հիմա հենց ձուլվի, նոր կմիացնեմ, արդեն կտակացնենք։ Հա, մեկ էլ մի կարևոր բան էլ չասեցի, ուրեմն խյուսը երբ որ բլենդ արեցի, անցկացրեցի մաղով, կորիզներից ազատեցի, շաքարավազը լցրեցի, ես իրան ուրեմն դնում եմ կրակի վրա, որպեսզի այնքան որ շաքարը հալվի, չեն կեփում, որովհետև միրգը ափսոս է, միրգի մրգի մեջ թող մնան վիտամինները, մրգի մեջ նաև թող մնա պահպանվի իր գույնը։ Եթե մենք եռացրեցինք եւ գույնը կկորցնենք եւ վիտամինները կկորցնենք, չնայած հիմա մենք պետք է եռացնենք, որովհետև արդեն օսլայինգ լցրել։ Սա ես ասում եմ ուղղակի, երբ որ պատրաստում ենք հյուս, այդ դեպքում չենք եռացնում։ Եփենք այնքան, մինչև մի քիչ պնդանա, հա, այդ որ սառի, սառելուց հետո ավելի կպնդանա։ Եկավ ամենասասապելի պահը, դիմիացնեմ ջեռոցը։ 170-175 վերև ներքև։ Դա իմ մշտական սովորական ջերմաստիճանն է, որ ես թողում։ Եվ որ լինում է ինչ որ կոնկրետ ջերմաստիճան, այդ դեպքում ես զգուշացնում եմ կամ գրում եմ տակը։ Հիմա անմիջապես պիտի գրտնակենք յուղաթուղթի վրա։ Բացատրում է, էլի, դասատուների պես էս։ Հիմա տեսեք ինչ եմ անում, որպես էս իմ յուղաթուղթը անընդհատ էս չծալվի, հա, փոքր-փոքր կտորներ վերցնում եմ, փցնում եմ, որ չխանգարի ինձ։ Ուղիղ կեսը խմորի վերցնում եմ։ Տեսեք, ես ալյուրով չեմ սիրում աշխատել։ Ես հիմա այդտեղ ոչ տակն եմ ալյուր անում, ոչ վրան եմ ալյուր անելու, որպեսի շատ լավ հարթ բացվի մեր խմորը, կարելի է մեկ հատ էլ յուղաթուղթ վերցնել, մեկ շերտ։ Սենց ավելի սիրուն է գրտնակվում, բարակ։ Այսա համար ավելի հարմար գրտնակ ունեմ, այսա։ Օղակները այնպես ենք ընտրում, որ եթե դնենք իրար վրա, տորտ լինի, սիրուն լինի, հա, անպայման հաշվի ենք առնում։ Եթե ենթադրենք, վերցնենք այս երկու չափը, տեսնում ենք, այդքան գեղեցիկ չի ստացվում։ Ուրեմն ամեն տորտը ունի 3 շերտ։ Ենթադրենք, տակը 3 շերտ է, փոքրիկները էլի 3 շերտ են։ Դրա համար ճիշտ հաշվարկով գնում ենք։ Մոտիկ-մոտիկ անենք, հա, որպեսզի կարողանանք շատ հանել։ 2 Ես այնպես որ չվնասենք, հա, այս մեր կտրասները շոգ արդեն։ Հինգ րոպե, 10 րոպե, անընդհատ աչքը պահեք վրան, հա, որովհետև շատ արագ է թխվել։ Իսկ մնացած ավելորդ խմորից, հա, վերջում ինչ մնում այս եզրերից, երբ որ սրանք վերցնում ենք եւ ավելանում է։ Փոքրիկ սիրտիկներ, կլորակներ, եթե չհանգստանար խմորը, սենց էլաստիկ չէր լինի։ Իմիջալուց շատ արագ է ստացվում, մոտ 5 րոպե։ Տեսեք, եթե կալկան վրան չդնեինք եւ գրտնակեինք, հա, նախ հարթ այդքան չի ստացվում։ Երկրորդը այս սրանից կխուսափեինք այս պահերից։ Անընդհատ բռնում է գրտնակի մի մասը եւ փաթաթվում է վրան։ Հոտը զգացիր, ինչ հոտա։ 2 ուժուշակ գործության պարկ ենք վերցնում։ Մեկը ուրեմն պիտի ունենա գլխադիր, հա, գլխադիր է սա։ Մյուսը չէ, որը որ առանց գլխադիրա լցնում ենք խյուսը։ Աշխատում ենք, որ օդ չլինի մեջը, հա։ Ջանա, Արամ ջան, ես մի հատ ձեռնոց կտաս, բալես, ես մեկը ցակվել է։ Կրեմը պատատում ենք, ակում ենք, հա, որ կրեմը չծորա, չնայած կրեմը պինդ է։
Պեչենիով տորտ, կռահեցիր, կռահեցիր, ռուսերեն գիտես, ռուսերեն ոնց կլինի կռահել, ուգադայց, հա, ինչ եղավ, դժվար է գիտեք էս սեղմելու պահը։ Եվ մնաս ձևավորումը։ Ես էստեղ ունեմ փոքրիկ, քան էլ փոքրիկ չէ, իհարկե ցանկալի լիներ, կլիներ են ամենամանր բեզեները գնել։ Ունեմ մաստիկ այս պատրաստած սաղիկներ և հատապտուղ։ Ինչքան մանր հա լինի ձևավորումը, այդքան գեղեցիկ կլինի։ Չա մաշմելոյա։ Եվ իհարկե շատ ավելի գեղեցիկ լինելու համար ծաղիկներ, կարելի են նաև բնական մանր ծաղիկներ էստեղ օգտագործել։ Սա ոնց են ուտում, հարցնելու եք դուք իհարկե, վերևի շերտից, հերթով սկսում են ուտելով իջնել, ոնց որ պիչենյաները։ Հակի շերտը կարելի է կտրել, վերևինը մի քիչ դժվար է, ինքը կփափկի և հնարավորին չափ արդեն հարմար կլինի ուտել։ Հա, և էստեղ մենք մի քիչ մնացել է սրանով էլ, այդ ինչ էր, հոգր սենց ծորացնել, գույնար, համա ամեն դեպքում, հրլամրգի վրա մի քիչ նստացնել։ Տեսեք, հինգ հատ կարելի է հանել, ես չորս հատ արեցի, որովհետև էստեղ փոքրիկ ձևավորումներ նաև փորձեցի ունենալ, սա էլ է սիրուն, ոնցավ, սիրունը, դե պատրաստեք ձեր թանկ սիրելի հյուրերի համար, ձեր թանգարժեք ընտանիքի անդամների համար, վայելեք ես գեղեցկությունը, ես համը, մինչ նոր հանդիպում։